Հայտարություններ չեք արել դիտողը։ Այո, ես պնդում եմ, որ այդպիսի հայտարություններ չեմ արել։ Որը որ սխալներ, բառացի ասեք։ Նրանից ինչ որ ես նրանից ինչ որ ինձ վերագրում է, ես առհասարակ ոչինչ չեմ արել։ Ինչ ես ասել, որը դա է վերագրում, դրա փոխարեն։ Դուք ես ասել եմ, եթե համբերություն ունենաք եւ մի երկու րոպե ինձ թույլ տաք խոսել։ Առաջինը ես ասել եմ եւ հայտարարել եմ, որ հայ գերիների վերադարձը պետք է ամհապաղ տեղի ունենա եւ հիմնավորել եմ այն եւ ադրբեջանական կողմը չի կարողացել հակադարձել ինձ։ Տարածքների մասով։ Երկրորդը, ես ասել եմ, որ այն անվտանգության, այն հարցը, թե որն է Ղարաբաղի, այն հարցը, թե որն է Ղարաբաղի կարգավիճակը պետք է քննարկվի ոչ թե այս սեմինարի ընթացքում, այլ բացառապես ԵԱՀԿ Մինսկի համանախագահողների հովանու ներքո արտաքին գործերի գերատեսչությունների եւ երկրների ղեկավարների միջև։ Դա երկրորդը։ Չեք ասել, որ կարևոր չի պատերազմը։ Ոչ, ես այդպեսի բան չեմ ասում։ Ոչ, դուք կարող եք նայել ամբողջ ձայնագրությունը եւ եթե դուք գտնեք այդ արտահայտությունը, իհարկե դուք չեք ասել, որ կարևոր պետք չի հետ նայել, անն փորձել հասկանալ, թե կոնֆլիկտը որտեղից սկսեց, որ կողմը սկսեց, ում պատմական տարածքներ են, որ հայկական հայերը ամենալավն են պատմական տարածքներ։ Էական չի, թե այդ ես պատմական տարածքներն են։ Ես այդպես չեմ ասել, ես ասել եմ, ես բացատրեմ։ Եթե դուք թարգմանենք, որովհետև կարծես թե ամեն ինչ այսպես ճիշտ է թարգմանել։ Թարգմանությունը գոյություն ունի ռուսական, քանի որ ռուսերեն է թարգմանվել, առավոտի ռուսերեն կայքում։ Եվ միակ նախադասությունը, որի վրա կառուցվել է այդ ամբողջ սուտը, եղել է ի պատասխան թուրք ներկայացի այն պնդմանը, որ Արցախում վերականգնվել է պատմական արդարությունը, այդ պնդմանը ես պատասխանել եմ, որ հայերից ավելի լավ պատմական մեջբերումներ անել որևէ մեկը չի կարող։ Ի նկատի ունենալով, որ 30 տարի Ադրբեջանը փորձում է հիմնավորել, հնարելով պատմություն, փորձում է հիմնավորել Արցախի պատմական կարգավիճակը եւ հայերը միշտ կարողացել եւ մենք դրա մեջ ավելի լավ ենք եւ մենք մեր պատմությունը եւ անտիկ մեջբերումները ապացուցում են հակառակը։ Եվ կոչ արեցի, որպիսի այդ խոսակցությունը այս համատեքստում չշարունակվի։ Տիկին Բեղլյան, դուք ասացիք, որ այդ 30 տարի մենք անընդհատ անդրադարձ ենք կատարել, վկայակոչել ենք պատմական աղբյուրները, ինչը եւ հանգեցրել է պատերազմի։ Բարձրացրեմ, դա ինչ ի նկատի ունեի։ Ես ի նկատի ունեի, որ 30 տարի Ադրբեջանը ապարցուն, եւ դրա մասին ես խոսել եմ, փորձել է ապացուցել հակառակը, ի նկատի ունենալով, որ իր ժողովրդին համոզել է, որ Արցախը պատմական հող է, բարել է։ Ես բառացիությունը այդպես չեք ասում, չէ՞։ Ես ասել եմ, որ 30 տարի այս խոսակցությունները ձեզ բերեցին պատերազմ։ Դուք ասացիք, մեզ հանգեցրին պատերազմ։ Չէ, ասացի մեզ, ասացի հանգեցրին պատերազմ։ Բայց դա ադրբեջանական մամուլը վերցնում է եւ օգտագործում է այստեղ նշելով, որ նույնիսկ հայերն են ասում, որ այդ տարածքները ադրբեջանական տարածքներ։ Դե ուրեմն ադրբեջանական մամուլը եւ որոշ մեկնաբաններ, որոշ խեղաթուրող անձինք երեւի աշխատում են իրար հետ։ Այսօր քաղաքացիները ակցիային իրականացնում խորհրդանի դիմաց, նրանք բակ նետեցին, այսպես ուսապարկ մեջ ձեր լուսանկարը եւ նաեւ գոմաղ ընդգծում են, որ պետք է հիշեք, որ պարտավոր եք հայկական շահերը առաջ տանել եւ ոչ թե այնպիսի հայտարարություն ներանեք, որոնք ծառայում են թուրք-ադրբեջանական շահին։ Ինձ թվում է, իմ այս մի քանի րոպեվա հարցազրույցը արդեն իսկ պարզ է դարձնում, որ իմ խոսքերը նորից խեղաթուրվել են, ինձ վերագրվել են արտահայտություններ, որոնք անհնար է, որ ես ասեմ, այսինքն ես դրանք չեմ ասել, եւ կոնտեքստից կտրված արտահայտության վրա հնարվել են հայտարարություններ, որոնք ինձ համար ես հիմա դնեմ, էլի Տիկին Բեղյան, դուք բառացի ասեք, ձեր առաջին այս նախադասությունը։ Խնդրում եմ մոնտաժված։ Չէ, մոնտաժված չէ, խնդրեմ։ Ես ոչինչ չեմ լսում։ Who was the first, who's this territory, historical overviews, etc. Because here, as you know, Armenians are the best for citing many ancient... Հանշեմ, թարգմանեք առաջին նախադասությունը, ինչ էիք ասում դուք, բառացի ասում։ Ես ասում եմ, բառացի, բառացի։
թույլ կտաք առավոտի Չէ, առավոտ չէ, դա ձեր ձայնով, ձեր անգլերենով, խնդրեմ։ Այո, ես ասում եմ համատեքստում, այն համատեքստում, որ ադրբեջանցի Այո, այո։ Ես դուք փորձում Ոնց համատեքստը կարևոր է։ Ասել եմ, որ ձեր պնդումները ձեր խոսակցությունները, թե ումն է եղել այդ հողը, եւ ինչպես է դա եւ ովը եղել առաջինը այդ հողում, կարևոր չեն այն համատեքստում, որ հայերից ավելի լավ դա հիմնավորել որևէ մեկը չի կարող։ Տիկին Բեղլոյան, դուք ընդունում եք, որ թարգմանությունը փոքրիկ այլ է ստացվում, Տիկին Բեղլոյան։ Բառացի թարգմանությունը հենց դա է, եթե դուք այլ եք թարգմանում։ Չէ, բառացի թարգմանությունը դուք ասում եք բառացի, որ մենք պետք է առաջ նայենք, ոչ թե մենք վերադառնանք հին այն խոսակցությանը, բառացի եմ ասում, թե ում հողերն են դրանք եւ ով է սկսել պատերազմը, սա բառացի է։ Նորից եմ ասում, համատեքստից կտրված արտահայտությունը փորձում են վերագրել, դա հումորային եւ ծաղրանք էր եւ դա համատեքստում հնչում էր որպես պատասխան ադրբեջանցի սալդերի։ Բեղլոյան, դուք տեսեք։ Շարունակում եմ պնդել դա։ Հետո դա այլ ձև էր։ Անգլերենով այլ կերպ է հնչում ամեն դեպքում։ Շուշի մասին հայտարարություն ասեց, հետո ասեց ես նման բան չեմ ասել։ Չեք կարծում, որ խնդիր կա։ Բառացի ձեր ասածը տեղ հասցնել։ Միտքը ճիշտ հասցնել։ Եվ առասարակ դուք չեք մտածում, որ մենք պետք է մեր տարածքները յետ բերենք։ Անպայման մտածում եմ։ Բայց ինչ եք ասում, տրամադրություններ չկան, ոչ ոք վրեժխնդրության մասին չի մտածում։ Տեսեք, ռևանշիստական տրամադրություններ չկան։ Դուք հայ ժողովրդի մի ամբողջական կարծիք ունեք։ Այն ընտրողներին կամ ժողովուրդը, որին պարբերաբար իշխող ուժը հղում է կատարում, ձեզ տվել են այդպիսի այսպես մանդատ, որ գնաք նման բաներ ասեք։ Նորից եմ ասում, ես իմ ասացի համար պատասխանատու եմ եւ չեմ ասել այն, ինչ ինձ վերագրում է, դա առաջինը ֆիքսենք։ Դուք չեք ասում, որ երկրորդը ռևանշիստական տրամադրություններ չունի։ Ես պատասխանեմ հարցերին։ Երկրորդը, ես հիմա լրագրողի հարցին եմ։ Լրագրողի չեմ ասել այն, որ ես չեմ ասել այն բանը, որ ինձ վերագրվում է, իսկ ինչ որ ասել եմ համատեքստը։ Մենք լսեցինք դուք ինձ։ Դուք ասել հիմնական դուք համատեքստը, դուք պետք է ոչ թե այս մեկ, չէ, սպասեք, մեկ նախադասություն։ Մենք միայն մենք լավ չենք հասկանում։ Դուք ասում եք մի բան, որ միայն դուք եք հասկանում, իսկ մենք լրիվ այլ կերպ ենք հասկանում։ Եթե դուք չեք ցույց տալիս, որ ես պատասխանեմ հարցերին, ես խնդրում եմ, որ դուք ինձ ցույց տաք պատասխանել հարցերին։ Տարածքների վերաբերյալ եւ ապագայի վերաբերյալ։ Ռուս խաղաղապահները, մեր ստրատեգիկ բարեկամները, մեզ եւ մեր զինված ուժերը մեզ այս պահին հնարավորություն են տվել Արցախի եւ Հայաստանի ժողովրդի անվտանգությունը ապահովել երկար ժամանակով եւ այդ ժամանակաշրջանը փորձել օգտագործել տարբեր մեր խնդիրները լուծելու, Արցախի խնդիրները լուծելու, ռազմական ուժ ձեռք բերելու, զարգացնելու մեր երկիրը, եւ նրանք, ովքեր այդ խաղաղության հնարավորությունը, որի ընթացքում մենք կարող ենք պատրաստվել եւ ուժեղանալ, որպեսզի մեր ձայնը լսելի լինի տարածաշրջանում, այդ նրանք, ովքեր փորձում են խեղաթուրել դա եւ կոչեր են անում անհապաղ պատերազմի կամ շուտափույթ պատերազմի եւ սպառնում են մեզ պատերազմով, նրանք աշխատում են Ադրբեջանի եւ Թուրքիայի օրակարգով։ Սա խաղաղություն է համարում։ Սա ձեզ համար խաղաղություն։ Ես սա հարցարցին չի կարողանում իր այգի գնալ, երբ Սյունեցին չի կարողանում հանգիստ Սյունիքից Երևան գալ։ Ընդհանուր մեջ են ապրում։ Ես համարում եմ դա զինադադար, որը կարող է լինել երկարատև խաղաղ ապրելու սկիզբ, որի ընթացքում մենք պետք է ուժեղանանք եւ կառուցենք հզոր երկիր։